Բայց ի՞նչ է նշանակում երեխեք կան, երեխեք ունեն, անչափահաս։ Այդ գործը երեխեքի մասին ինչու երեխեքի հետ ընդհանրապես կապ չունի։ Այդ գործը Պարոն Ալեքսանյան, ներողություն, Տիկին Խամոյան, Տիկին Խամոյան, պարոն Ալեքսանյան, ներողություն, Տիկին Խամոյան, Տիկին Խամոյան, տեղից մի խոսեք, մի խոսեք։ Շատ լավ, հիմա ելույթ է ունենում, պարոն, մի հարգելի գործընկերներ, լռություն։ Տիկին Խամոյան, Տիկին Խամոյան, դուք ստանում եք նախազգուշացում տեղից անընդհատ միջամտելու համար։ Ես խնդրում եմ, լսեք, ձեր գործընկերները ելույթ են ունենալու։ Կգան եւ իրենց փաստարկները կներկայացնեն։ Կամ էս էլ առհասարակ առաջի դեպքը չէ, էլի։ Մի անգամ է բանավեճում, եթե չեմ սխալվում, Տիկին Վարդանի հետ բանավեճում ասել էի Լևոն Քոչյանը ախրանիկների հետ է շրջում։ Լևոն Քոչյանը որպես իմ ասածին պատասխան իր երեխեքի հետ վիդեո է տեղադրում, շատ անուշ երեխեք ունեք, Աստված պահի, պարոն Քոչյան, վիդեո է տեղադրում իր երեխեքի հետ, ասում է Վահագն Ալեքսանյանն ասեց իմ ախրանիկները էս են իմ ախրանիկ։ Պարոն Քոչյան, ես ձեր երեխեքի անունը տվել եմ։ Ներողություն, պարոն Ալեքսանյան, պարոն Քոչարյան, խնդրում եմ տեղից մի արձագանքեք, որովհետև հաջորդ անգամ, եթե արձագանքեք, դուք էլ եք նախազգուշացում ստանալու։ Տեղից մի արձագանքեք, մի արձագանքեք տեղից։ Պարոն Քոչարյան, դուք եւս ստանում եք նախազգուշացում, մի տեղից արձագանքեք։ Կգաք ելույթ կունենաք, կխոսեք, կլսենք։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։ Վիդեո է տեղադրում իր երեխեքի հետ, ասում է Վահագն Ալեքսյանն ասաց ախրանիկների հետ, էս է իմ ախրանիկները։ Ես ձեր երեխեքի անունը տվել եմ, որ իմ անունը տալով ձեր երեխեքի հետ վիդեո եք տեղադրում, պարոն Քոչարյան։ Ես ձեր երեխեքի մասին բառ ասել եմ։ Դուք գիտեք ես ում մասին եմ ասել ու ինչի մասին եմ ասել, ու ստեղից է 10 անգամ հիմնավորել եմ, թե ինչի եմ տենց ասում։